Մարդիկ չեն հասկանում ինչ պաշտոն են զբաղեցնում։ Ունես տպավորություն, որ բամբասանքներով են, բամբասանքներից խոսացող մարդիկ, որոնք զբաղվում են, ասենք, պաշտպանության ոլորտում, անմակարդակ խոսակցություններ, անմակարդակ, ոչ մի ստրատեգիական բան չկա, ոչ պաշտպանության ոլորտում, ոչ տնտեսության մեջ, ոչ անվտանգության մեջ, ոչ մի ստրատեգիական, նույնիսկ այդ մարդիկ չեն կարողանում դա վերլուծել։ Մենք կատարում ենք այլ երկրի ծրագրեր։ Մեր երկրի համար ոչինչ չեն արել այս մարդիկ, այսքան այս վերջի ինչ եկել են իշխանություն։ Ոնց ասեմ, ոչ մի բան, ոչ մի բան հանուն հայրենիքի չեն արել։ Ոչ մի օգուտ հայրենիքին չեն բերել, ոչ մանավանդ միջազգային հարցերում։ Ոչ մի տեղ, ոչ մի փաստաթուղթ իրենք չեն ստորագրել, որ մեր հեղինակության հանդեպ չլինի հարցեր։ Պայքարեք, ժողովուրդ։ Պայքարեք։